Ես նիստը սկսելուց առաջ նախ կուզենայի տեղեկանալ, թե մեր տեսչական մարմինները ինչ պատժամիջոցներ են կիրառել, ինչ թվային ցուցանիշներ կան եւ մեր ոստիկանությունը վարչական քանի տուգանք է արձանագրել։ Պարոն Ասոյան, խնդրեմ առաջինը դուք ներկայացրեք, թե ինչ պատժամիջոցներ են կիրառվել տնտեսվարողների նկատմամբ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Հսկողական վերահսկողական աշխատանքները իրականացնում են 4 տեսչական մարմինների կողմից։ Հիմնական աշխատանքները տարվում են այն ոլորտներում, որտեղ առավել ռիսկային է, արտադրամասերում, խանութներում, բանկերում, որտեղ հնարավոր է մարդկանց կուտակումներ եւ վարակի տարածումներ։ Ես մեկ շաբաթվա ընթացքում հանրային սննդի շուրջ 87 օբյեկտ է փակվել, եւս 12-ը այսօր երևի պարետի որոշմամբ կփակվի, այդ աշխատանքները շարունակական բնույթ են կրելու, իսկ ընդհանուր առմամբ այս ժամանակահատվածում խորհրդատվություն է իրականացվել Սննդամթերքի Անվտանգության Տեսչական Մարմնի կողմից 9561 տնտեսվարող սուբյեկտի մոտ հանրային սննդի ոլորտում։ Առողջապահական աշխատանքի տեսչական մարմնի կողմից մեկ շաբաթվա ընթացքում արդեն իսկ դադարեցվել է 290 տնտեսվարող սուբյեկտի գործունեություն, 24 ժամյա ռեժիմի մասին ախոսքը երկու տեսչական մարմինների կողմից, եւ իսկ ընդհանուր նորից 823 տնտեսվարողի գործունեությունը դադարեցվել։ Աշխատանքները շարունակում ենք նաեւ իրականացնել ճանապարհային ոստիկանության հետ միասին, քաղաքաշինական հրդեհային տեխնիկական անվտանգության տեսչական մարմինը տրանսպորտի ոլորտում իր հնարավորությունների սահմաններում աջակցում է ոստիկանությանը, մասնակցում են ախտահանման աշխատանքների նկատմամբ վերահսկողությանը եւ հանրային տրանսպորտում ուղևորների կողմից անվտանգության նորմերի սահմանված չափորոշիչների պահպանմանը։ Նաեւ հսկողություն է իրականացվում մանկապարտեզներում, այս պահի դրությամբ փակված մանկապարտեզ այդ որպես այդպեսին չկա, ուղղակի ցանկանում եմ նշել, որ մոնիտորինգի արդյունքում շուրջ 120 մանկապարտեզների հաճախելիությունը շատ ցածր է, ընդհանուր առմամբ հաճախում են շուրջ 8.3%-ը երեխաների։ Ընդհանուր պատկերը սա է, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Պարոն Սարգսյան, ներկայացրեք ոստիկանության կողմից կիրառվող միջոցները։ Շնորհակալություն, մեծ արգո, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, վերջին մեկ շաբաթվա ընթացքում ի կատարում են պարետի որոշման պահանջների ոստիկանությունը արձանագրություններ է կազմել վարչական իրավախախտումների վերաբերյալ համապատասխան հոդվածով նախատեսված արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները խախտելու համար, ուրեմն նշեմ թվային տվյալներով, ընդհանուր առմամբ կազմվել է 966 արձանագրություն, քաղաքացու մոտ դիմակի բացակայության փաստով կազմվել է 240 արձանագրություն, ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտում սահմանված կանոնների պահպանման կապակցությամբ կազմվել է 657 արձանագրություն, որից 594-ը տաքսի ավտոմեքենաների վարորդների նկատմամբ, իսկ 63-ը հանրային տրանսպորտի ավտոբուսների և երթուղային ավտոբուսների վարորդների և տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ, ինչպես նաև 3 արդեն 69 մարդատար տրանսպորտային միջոցների նկատմամբ, որոնք եղել են միևնույն ընտանիքի անդամներ կամ առհասարակ քաղաքացիներ, ովքեր երթևեկել են տրանսպորտում առանց պահանջների պահպանման։ Բացի այդ, պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ ի կատարում են 3 պարետատան կողմից տրված հանձնարարականի, այսօր արդեն հանրապետության միջմարզային ճանապարհներին տեղակայվել են համապատասխան թվաքանակով անցակետեր, որտեղ նույնպես կստուգվեն կանոնների պահպանման պատշաճ մակարդակի ապահովումը և դրան համարժեք կտրվի իրավական գնահատական։ Այսինքն այդ անցակետերը ինչպես պայմանավորվել են, նպատակն այն է, որ համոզվել, որ ոչ մի մեքենայի ուղևոր չի երթևեկում առանց դիմակի, և այն մեքենաները, որոնց ուղևորները կերթևեկեն առանց դիմակի, անկախ նաեւ նույն ընտանիքի անդամ են թե ոչ, կենթարկվեն վարչական պատասխանատվության։ Եվ ես ակնկալում եմ, որ մեր միջոցառումները
ավելի խստացվեն եւ լրջանան եւ ամեն օր այս թեմայի լրջությունը պետք է երևա մեր փողոցներում, մեր բնակավայրերում։ Իդեպ մենք պայմանավորվել ենք նաեւ որ որոշակի բնակավայրերում Երևանի վարչական շրջաններում կիրականացվեն ռեյդեր ամենօրվա, ամենօրյա, որպեսզի նաև տեղում համոզվենք, թե ինչքանով են կատարվում սահմանված կանոնները։ Երեք տեղի եմ ունեցել նման միջոցառում՝ Դավթաշեն վարչական շրջանում Երևանի եւ այսօր էլ տեղի կունենա որևէ այլ տեղ, բնականաբար նախապես չի հայտարարվի դրա մասին, բայց այդ միջոցառումները նույնպես պետք է տեղի ունենան եւ մեր ակնկալիքն է, որ կանոնների պահպանումը պետք է հասնել հնարավոր ամենաբարձր մակարդակի եւ դա միակ տարբերակն է, որ մենք ունենանք վարակի ամենօրյա ամենացածր ցուցանիշները։